Արի ստեղ ան նկարի։ Մայրկու բարով ասեք ուսածիս կատարը։ Միլիցիային բերել են, որպիսի ես ժողովրդը չկարողանա պայքարի։ Մահանային բռնում, թե իբրե որպիսի մենք կոնֆլիկտային բաների մեջ չմտնենք շինարարների հետ, իբրե մենք իրանց ծեծում ենք, ջարդում ենք, թե ինչ ենք անում, իրանք են մեր մեջ դերն ենք անում։ Դուք հեսա կնկարեք, կպետք ինչ ժայռեր ասեք, որ խփում են, մեր շենքերը շարժվում են։ Այս առաջարկը կարողանաք մտեք նկարեք, լրիվ ճաքերը, այն պատը, այս հարակից պատը, որ շինարարության մոտ է, լրիվ ճաքերը։ Իրանց մարդկանց ուղարկում են ստներից տղից ծարկելու, հետո գնում են բողոք են գրում, իբրե մենք ծեծել ենք իրանց, խփել ենք, գործ են հարուցում, գործը հարուցած, բողոք կա, ասենք իմ վրա, ասենք օրինակ են գրում, իմ վրա բողոք են բերել, ասենք բերել, որ դու մարդ ես կթե, արի բանը, անոն ինչ է, բացատրակություն գրում, մենք է որ գնում են, ոչ գրում են։ Մի խոսքով բուֆերային զոնա են ստեղծել, որ չկարողանանք պայքարենք մեր իրավունքների համար։ Միշտ ակտիվիստները եկել են մեզ օգնել են, իսկ սկզբանը, նրանց հետո այդ ծետի չարտակներ լուցք, միջելուց ահաբեկել են, սաղի մի բան են ուղարք է, անցում տարել են, բերել են, տանում, բերում են, ինչոր հինքեր են բան գալիս, որ վախացնեն մարդկանց, միգուցե և ակտիվիստները են վախացի չեն գալիս, չգիտեմ, ինչն ասած խոսքեն տրեր, ասում ենք շուկայի համար ենք պայքարում, կամ գրանք ձեզ կմիանանք, հիմա հենց վիճակը։ Ասելով մենք, ես նկատի չունեմ միայն նախագահորդարան, ես նկատի ունեմ քաղաքացիական հասարակությունը, որովհետև դա արդեն այլևս մի բակի կամ մի քաղաքացիական նախաձեռնության խնդիր չէ, այն ինչ հաջողվեց բնակիչներին անել, իմ կարծիքով ամենակարևորն է, իրենք կարողացան արթնացնել քաղաքացիների մեջ ամերաշխությունը։ Ես չեմ պատրաստվում հիմա ասել ինչ ենք անելու մենք, որովհետև պայքարը միշտ ասիմետրիկ է, որովհետև դա ստեղծագործություն է, դա քաղաքացիական և քաղաքական ստեղծագործություն է։ Կարող եմ միայն ասել, որ մենք դիտում ենք սա ոչ թե որպես մեկ շենքի համար պայքար, սա օրինականության համար է և մարդու իրավունքների, հայ քաղաքացու արժանապատվության համար է։ Տեսնում ենք, որ իշխանությունները ընդամենը զբաղվում են քաղաքացիական շարժումները կանխելով և ոչ թե իրավական դաշտում դա քննարկման հարց չի, դա շինարարությունը այս պահին շարունակվում է և օրենքը կողտորեն խախտվում է։ Ես ուզում եմ հայտարարության ձևով ասել և ինչ-որ միտեղ ոգեշնչել նույն Կոմիտաս 5-ի բնակիչներին և նաև նմանատիպ խնդիրներ, որ ունենք մեր Երևանում, որ մենք ամեն կերպ աջակցելու ենք, դա չի նշանակում, որ այս պահին մենք նորից ինչ-որ փողոց չենք փակում կամ ինչ-որ մեկ այլ գործողություն չենք անում, դա չի նշանակում, որ մենք
ուրեմն նահանջել ենք եւ որոշել ենք, որ արդեն այդ խնդիրը համարում ենք փակված։ Ոչ, ուղղակի մենք փորձենք դա ավելի խորը իրավական հիմքերի վրա դնել եւ չենք բացառում նաեւ բոլոր տիպի քաղաքացիական ընդվզման ուրեմն ձևերը։ Մնա գլխավորը արվեց եւ մարդիկ հասկացան, տեսան եւ իշխանություններն են, որ մենք չենք տարանջատում կոնկրետ ինչ-որ միջավայրի խնդիր, չկա տեսման, ցանկացած խնդիր դա համապետական է։